Գարունը իր ընթացքի մեջ է մտել, տեսեք ինչ սիրուն ծաղիկներ, եւ ուզում եմ ձեզ ասել, որ սիրելի իմ ժողովուրդ, ինչքան առողջարար է այս ծաղիկը, բայց ուզում եմ անպայման իմանալ, դուք գիտե՞ք այս ծաղիկը ինչպես է կոչվում։ Իհարկե այն հակաուռուցքային է, հակամիկրոբային է, հակավիրուսային է, լավ է անդրադառնում ձեր աղեստամոքսային տրակտի վրա եւ խթանում է ձեր ամբողջ օրգանիզմի դիմադրողականությունը։ Կողմնորոշվեցի՞ք որն է սա։ Եթե ոչ, ապա անպայման ես ձեզ հետագայում հաղորդման վերջում կասեմ այս ծաղկի անունը, բայց այն եւ նյարդային համակարգն է լավացնում, եւ հոտն է հրաշալի, եւ այն առողջարար է ազդում մեր ամբողջ օրգան համակարգերի վրա։ Սիրելի իմ ժողովուրդ, խնդրում եմ ասեք, գիտե՞ք այս ծաղկի անունը, որովհետև այսքան խոտաբույսերի մասին խոսելուց երբևիցե ես նման հարցեր չեմ տալիս։ Ուզում եմ իմանալ, ճանաչում եք մեր բնությունը, ճանաչում եք նրա բուժիչ հատկանիշներին, սիրելիներս։ Եղեք առողջ, ճանաչեք մեր բնությունը, որովհետև այն արտակարգ հրաշալի դեղաբույսեր ունի, որը անպայման պետք է ներառել ձեր օրգանիզմում եւ թուրմերի, եւ հենց այսպես օգտագործելու ձևով։ Սիրում եմ ձեզ։